որովին վերջերս կամ ԱԹԱԿ-ը Արցախի մի հայտ Արցախից մի հայտարարություն հնչեց, թե որոշակի ուղիներ կան, որոնցով հնարավոր է տեղաշարժվել Արցախի ու Հայաստանի միջև, նախ հայտնի դարձավ, որ կան հարուստ ընտանիքներ, որոնք կարող են որոշ ժամանակով լքել Արցախը, այսպես ասած մի քիչ հանգստանալ ու շրջափակումից ու հետ վերադառնալ։ Հետո պարզվեց նաև, որ կան նաև մատակարարման ինչ-ինչ ուղիներ, որոնցով հնարավոր է որոշակի օգնություն ստանալ կամ հասցնել։ Բայց այդ մասին հայտարարողները կարծես մոռանում են, որ համայն հայությունը այժմ եւս շրջափակման մեջ է ու որը բացում է մտքով, թե ինչ են ուտելու իրենց հայրենակիցները Արցախում, ինչպես են ջերուցելու իրենց տները ու արդյոք Արցախի զավակները սոված են մտնելու անկողին։ Արի ուտես, որ ընդամենը մի քանի հայտարարությամբ հնարավոր է ջախջախել Արցախի շրջափակման մեջ լինելու արդեն փաստորեն միֆն ու ջուր լցնել ադրբեջանական այն նարատիվի վրա, թե իբրև ճանապարհը բնավել ամբողջությամբ փակ չի, այլ մասնակի ու դես ու դեն շարժվել է, սահմանափակված է բացառապես ֆեյք էկոակտիվիստների պահանջների շրջանակներում։ Այսինքն որոշակի։ Ինչ դեռ Հայաստանում արդեն խոսվում էր Ստեփանակերտի օդանավակայանը գործարկելու, ՄԱԿ-ից սպառնային առաքելություն աղերսելու, հումանիտար ներկայացուցիչներ ներգրավելու մասին, ամեն բան փաստորեն զուր, քանի որ միջազգային հանրությունն այլևս հակված չէ կարծել, որ ճանապարհը փակ է։ Քանի որ տեղում աշխատող ինչ-ինչ ներկայացուցիչներ, ելնելով Արցախի որոշ պաշտոնյաների հայտարարություններից եւ դրանք հիմք ընդունելով, եկել են եզրահանգման, որ ճանապարհը հեչել փակ չի ու Արցախում էլ հումանիտար աղետ չկա, հետեւապես կարիք էլ չկա ինչ որ ջանքեր ներդնել Արցախ հումանիտար առաքելություններ դնելու համար։ Կարող են միայն մենք այստեղ Հայաստանում ենք կարծում, որ Արցախում հումանիտար ճգնաժամ։ Իսկ իրականում նման բան չկա։ Բայց չէ, ախր հայերն այնտեղ կտրոններով են սնունդ ստանում, ամեն օր մեզանից շատերը, մեկը ես Զանգահարում եմ Ստեփանակերտ ու այլ հայաբնակ մնացած քաղաքներ։ Ես ինքս ամեն օր լսում եմ իմ հարազատների ձայները, որոնք փաստում են, որ խանութները փակ են, վաճառքի համար սնունդ չկա, բանջարեղենի, այլ ապրանքների սուր դիֆիցիտ կա, հետեւապես այնտեղ իրոք աղետալի իրավիճակ է, ամեն դեպքում այնպես ինչ-ինչպեսին Երևանում։ Արդեն ամսի 20-ին տալոնային համակարգն ամբողջությամբ գործարկված է լինելու։ Մարդկանց չափաբաժնով են տալու շաքարավազ, մակարոնեղեն ձեդ, ու այդ էլ լինելու է Արցախի հայերի օրվա սնունդը, ապրուստը։ Հետեւապես այո, Արցախում հասունանում է աղետը։ Ինչը մենք պիտի սովից առաջին մահացածի կադրերը տեսնենք Արցախից, որը Ստեփանակերտի պյատաչոկի մոտ սովամահանկած է, որ հավատանք, որ աղետը տեղ է հասել։ Բայց փաստորեն ինչ-ինչ պաշտոնյաներ, որոշ եւ նրանց որոշ հայտարարությունները ամեն դեպքում միջազգային հանրությանը համոզել են կամ կասկածից իլ են ներդրել նրանց մեջ, որ աղետ չկա եւ օգնության հայկական աղերսները ոչ այլինչ են, քան չափազանցություն։ Հիմա էլ որ արևմտյանտերությունն այլևս լուրջ կընթունի հայկական կողմի կոչերն ու խնդրանքները բացել կյանքի ճանապարհը։ Եթե Արցախում անգամ պաշտոնյաներ կան, որոնց արտաքին տեսքից սովի հոտ անգամ չի գալիս։ Իսկ միության նպատակն ընդհակառակը ամեն բան անելն է, որ որևէ միջազգային առաքելություն չմտնի Արցախ։ Հավանական է արդյոք, որ որոշ պաշտոնյաներ նպատակաուղված անում են հայտարարություններ կանխելու հայկական ջանքերը, որոնք Արցախ կմտցնեն միջազգային ուժեր, կառույցներ, առաքելություններ, ինչպես դա արվում էր Հայաստան-Եվրամիության դիտորդական առաքելություն ներդնելու հարցում։ Ասենք Ֆրանսիայի հումանիտար ներկայացուցչություն կամ ՄԱԿ-ի մշտական հումանիտար գերասենյակ Արցախ չի կարող մտնել, որտեվ այն արտատարածաշրջանային։ Իհարկե հավանական է, ու այստեղ է, որ կասկածներ են առաջանում որոշ կոնկրետ մարդկանց կողմից քաղաքականության նկատմամբ, վարվող քաղաքականության նկատմամբ, որոնք միտումնավոր փակում են միջազգային այլ խաղացողների մուտքը Արցախ, այն պահպանելով բացառապես մեկ պետության շահերի սպասարկման համար։ Բայց իհարկե այդ ամենում մեղավոր է Հայաստանը ի վերջո։ Ծեծված մեր հանրապետությունը միշտ էլ պիտի անկյունային լինի, քավության վերջին ու ամենահարմար նոխազը այն պետությունների եւ կենտրոնների համար, որոնք ես ամեն ինչի ճարտարապետն են։ Հիմա արդյոք այս քաղաքականությունը պարզապես անկազմակերպ լինելու կոմունիկացիայի բացակայության խնդիր է, թե կոնկրետ ու ուղղորդված նախագիծ։ Ենթադրությունը միշտ էլ անում են մեր հեռուստադիտողները։